Այո։ Կլինեն։ Առաջիկա օրերին պարզ կդառնա։ Պարոն Պապիկյան, այս պահին հստակություն չկա։ Քննարկվում էր, որ տվյալ տարածքի բնակիչը տվյալ մարզում մարզպետ չլինելու, ինչու այդ քննարկումը կյանքի չկոչվեց։ Երբ է եղել նման քննարկում։ Ում կողմից եւ երբ է եղել։ Կուսակցությունում չի եղել նման քննարկում։ Ոչ, ես նման քննարկումի ստեղացի։ Պարոն Պապիկյան, նախկին մարզպետներից վերանշանակում լինելու է գործող մարզպետներից, եւ որովիցե մեկը վերանշանակվել է, թե բոլոր մարզպետները պետք է փոխվեն։ Եկեք սպասենք վաղվան թողանակ ընկալ մնա, էլի։ Իսկ ինչ սկզբունքով եք ընտրել մարզպետներին։ Ինչով եք առաջնորդվել։ Ըստ արժանիքների։ Հիմքում ի՞նչն եք դրել, օրինակ։ Հիմքում դրել ենք այդ մարդկանց այսօրվա Հայաստանի, նոր Հայաստանի տեսլականին համապատասխանությունը եւ բնականաբար իրենց անցած քաղաքական ճանապարհը, իրենց կրթական եւ մյուս արժանիքները, որոնց մասին ենք խոսում։ Նախորդ իշխանությունները պրոֆեսիոնալական քանի բարգավաճ այս պահին նշեցինք, որ կան երկու դաշնակցական մարզպետներ։ Մնացածի մասին խոսենք հետո։ Պարոն Նախարարության կառավարության ծրագրության օրակարգում հնարավոր է, որ 4 մարզպետները դրանք բարգավաճ Հայաստան կուսակցության կամ վերանշանակվեն։ Խնդրում եմ, սպասենք մյուս փուլին, էլի։ Այս պայմանագրի երկուսը դաշնակցությունից եւ 4-ը չկա։ Դուք մասնակցություն ունեք այդ նշանակում։ Իհարկե ունեմ։ Դրանից ինչ ես զգացում դրա։ Ինչից որոշեցիք։ Կառավարության օրակարգում որովհետև որոշված չեն անունները եւ որոշված չեն թե որ այո, 6-ին որոշված են, խոսում են 6-ի մասին, 4-ի մասին չեմ կարող խոսել, որովհետև որոշում չկա, ընկերներ։ 4-ը հաստատվել է Ձեր ոչ, չեն կարող ներկայացնել քրեա օլիգարխիան, չեն կարող զբաղվել բիզնեսով, այսինքն պաշտոնյան պիտի այլևս Հայաստանում իմանա, որ իր դերակատարումը օրենքով սահմանված կարգով իր պարտավորությունները կատարելն է։ Այ այդպիսի մարդկանց մասին։ Պարոն նախարար, դաշնակցական Իշխան Սաղաթելյանը հենց բիզնես ոլորտից է գալիս, ինչպես եք դուք վերաբերում սրան։ Ինքը զբաղվում այսօր բիզնեսով։ Հենց այսօր չէ, բայց բիզնես շրջանակներից է գալիս ու ամեն դեպքում պաշտոնյան բիզնեսով չի կարող զբաղվել։ Լավ օրինակ ունենք, սեփականատեր են ձևակերպում։ Հիմա այլ կան շատ պաշտոնյաներ, սեփականատեր են։ Սաղաթելյանի բիզնեսով զբաղվելու մասին ես տեղեկություն չունեմ, ձեզնից լսեցին առաջին անգամ։ Ամեն դեպքում կարող եմ եւս մի անգամ հաստատել, որ պաշտոնյան բիզնեսով չի կարող զբաղվել։ Պահանջ դրվել է դաշնակցությունից։ Պահանջը հստակ է, պետք չի դնել որևէ քաղաքական ուժի առաջ։ Դա օրենքով սահմանված կարգն է, ես խոսում եմ օրենքից։ Պարոն նախարար, դուք որպես ԿՊ-ի լոռու տնտեսականության ներկայացուցիչ, կարող եք ասել լոռու մարզպետի հարցը որոշվել է թե չէ, որովհետև ամենահավանական տեխնատուրները ասում են, որ իրենց հետ քննարկում չի եղել։ Նախ ես լոռու քաղաքացիական պայմանագրի կուսակցության տարածքային կազմակերպության անդամ չեմ։ Ոչ, ես քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության փոխնախագահն եմ, ընդ որում ես ներկայացնում եմ Արաբկիր համայնքը, որտեղ բնակվում եմ Արաբկիրում, ծագումով լոռեցի եմ, այո, բայց մաս չեմ կազմում այնտեղի տարածքային խորհրդի, իսկ որոշում լոռու մասով դեռ չկա։ Բայց հրաժարականի հարցը ներառված է օրակարգում կառավարության, այսինքն հրաժարականի դիմումը հաստատվելու է, բայց տեխնացու չկա դեռևս։ Լորու մարսպետի, լորու մարսպետը ներկայացրել է դիմում, կառավարությունում դա քննարկվելու է, թեկնածուն կլինի հետո։ Քրիս Մարոկյանի թեկնածունը քննարկվում է։ Ոչ, չի քննարկվում։ Ինքը բացառում է, որ ինքն է լինել։ Բացառում եմ։ Իսկ ԿՊ-ի տարածքային կառույցի ղեկավարը Արամ Խաչատրյանը։ Ժողովուրդ, անուններ եկեք չտանք, որովհետև որոշում դեռ չունենք։ Հիմա սկսեցինք Քրիստից, հիմա գնում ենք բոլորի հերթով բացառենք։ Արդյոք նա չէ, վերջում գանք տեսնենք ով է։ Այո, գտնենք։ Հենց Երդաշինքից, այլ ոչ թե քաղաքացիական պայմանների կուսակցության, հենց Երդաշինքից։ Սպասենք հաջորդ 4 մարզպետների անունները։ Պարոն Պապկյան, նախորդ իշխանությունների համար կային, այսպես ասած, պրոբլեմատիկ մարզեր, օրինակ Շիրակի մարզը, որ դեռ միշտ ընտրությունների ժամանակ իրենց ցանկալի ցուցանիշը հնարավոր չէր լինում գրանցել։ Ձեզ համար արդեն նոր իշխանությունների համար այդպիսի պրոբլեմատիկ մարզեր, այդպիսի ասվածները կան թե ոչ։ Նախ ես չեմ հասկանում, թե ինչ ասել է ցանկալի ցուցանիշ։ Ցուցանիշը որոշում է
ժողովուրդը, այլևս չի լինելու Հայաստանում, որ ինչ-որ մեկը ինչքան ուզի, այնքան խփի։ Նման բան այլևս Հայաստանում բացառվում է, եւ մենք մեր բոլոր հնարավոր միջոցներով պիտի ամեն ինչ անենք, որ ապագա խորհրդարանական ընտրությունները հասցնենք այն փուլին, որ առաջին անգամ գոնե Հայաստանում 96 թվականից հետո լինեն ազատ արդար ընտրություններ։ Մարզպետների դերը այդ գործընթացում ինչպիսին է, որ շատ կարևոր է։ Շատ կարևոր է, բայց նաև էական է տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության դերակատարումը եւ ընդհանրապես ողջ կառավարության, նաեւ իրավապահ մարմինների, եւ կարող եմ փաստել, որ մեր կառավարությունը այս հարցում դրամադրված է շատ ամուր, եւ մենք բոլոր քայլերը պիտի անենք, որ ունենանք ազատ, արդար, քաղաքացու կամք արտահայտող ընտրություններ ու արդյունքներ։ Այ հավանական արտահայտ ընտրությունների մարզպետների վրա ինչ պարտավորություններ են դրվել ու ինչպես եք պատկերացնում նրանց դերը աշխատանք այդ գործընթացում։ Նրանց դերը լինելու է չմիջամտել եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով փորձել ձայներ ապահովել, ինչը նախկինում արվել են։ Նոր Հայաստանում նորից եմ ասում, նման բաներ չեն լինելու։ Իսկ կուսակցական պատկանելությունը, այսինքն չի խանգարելու։ Ոչ, չի կարող։ Չի կարող քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ոչ չեն աշխատելու։ Պարոն Պապիկյան, Շիրակի մարզի այդ ակտիվիստների խումբը քաղաքացիությունը։ Բայց դուք կներեք, էլի այդ դեպքում ինչ ասում։ Լսենք, էլի։ Դուք չեք թողում հիմա։ Հիմա լսենք իրեն, ձեր հարցին կպատասխանեն, լա։ Շարունակություններ հարցի, Պարոն Պապիկյան։ Մի հատ նորից կարելի։ Եթե մարզպետները ընտրություններում գործոն չեն դառնալու, չեն հանդիսանալու, այդ դեպքում սա չէ՞ որ սա ժամանակավոր անցումային կառավարություն է։ Ինչու՞, այսինքն չընտրեցիք մի տեխնացու, մի ուժի ներկայացիչներ, որոնք կլինեին մարզպետներ, եւ հետո ընտրություններից հետո կլինի պարուսական կառավարություն։ Անկեղծ ասած չեմ հասկանում։ Սակարկումների մեջ նաև հենց այդ խնդիրն է դրված, եւ սակարկման խնդիր չկա, սակարկման խնդիր չկա։ Մարզպետը այստեղ ունի դերակատարում, որպիսի ապահովի օրենքի գերակայությունը նաև։ Այսինքն իր դերակատարումը չպիտի լինի, որ դառնա որևէ կուսակցության չգրանցված շտաբի պետ։ Իր դերակատարումը պիտի լինի, որ այդպիսի երևույթներ ոչ մի համայնքում տեղի չունենան։ Իհարկե կարևոր է, որ քաղաքական ուժերը ներկայացնեն դա։ Ես չեմ բացառում, որ հետագայում, երբ մենք կունենանք նոր օրենք, որը կսահմանի մարզպետի գործունեությունը, նաև որոշ սահմանափակումներ կլինեն ու ինչ որ լծակներ կհաղորդվեն նաև համայնքներին, այսինքն կպատվիրակվեն համայնքներին, այդ ժամանակ մարզպետի դերակատարումը ընդհուպ կզրոյանա, գուցե մի օր մարզպետներ չունենանք, բայց այս անցումային փուլում մենք չենք կարող միանգամից գնալ ձեր առաջարկած մեթոդով։